Դիզայներ երկչույի Անահիտ Սիմոնյանը այս ընթացքում որդու Արմանի հետ հանգստանում է Աթենքում։ Այս մասին տեղեկանում ենք դիզայների Instagram-ին հրապարակումից եւ story-ներում բարեբերաբար տեղադրված տեսանյութերից։ Վերջապես մենք մեկնեցինք հանգստի։ Սա պարզապես հանգիստ չէ, սա իմ երազանքն էր Արմանի ցույց տալ աշխարհը։ Այսօր մենք Աթենքում ենք, բայց նրա համար պատրաստել եմ փոքրիկ ճանապարհորդություն։ 7 տարեկանից ծնողներս ինձ ցույց են տվել ամբողջ աշխարհը։ Եվ մենք շրջակայում էինք շատ, ինչի համար ես շնորհակալ եմ նրանց, գրել է Անահիտ Սիմոնյանը։ Ես էլ սա։ Նա բիժոն կամ ու դեպորետները խոսում ես խառնում ես իրար։ Ես կարաք ես դեղ։ Ահհ։